Co anță e martganți covasancă. Verevum hoselem anțnurațutian masin, paistagavin șat panga aselu travera perial, vorbesi miasin țerperenc hocu azadacum. Tangakin echpair, uzumes aveli mercenal asun. Uzumes ieraneli sur bogosihet asel, marmniți turscală, ev Cristosihet linele, aveli lavem hamarum, Filipeții smec căsanirec. Urem nach azada cărvir anțițăt, ain anțițăt, vorim baștumes azopoharen, ev vorim miști porțumes, covapanel, umezarel, urișinerii arcev. Așharn, artioc, kez covapanume, im sireli echpair. Ev mite tu întunumes ait covapanuțiune. Inci dășvares tu. Cichides, ince, vor parc miain astuzune. Vor o vedev ierginchi u iergri ararici nu hărinag în nae. Miain nae incnaco avidenagan amenazor u amenaco. Cichides, vor ierb incât kez covumes, gam ierb tounumes vor kez coven, gogobdumes astuzo hatganișneriț megă, e veracrumes kez. Sa ai nuin porțuțiunne vori meci hairăt atam nângav, cani vor ce pavarar veți ain amenov, inci astvați dveleriren, ev țâgdeți aveli parțanal, ev numambel astuzun. Oves tu, echpair, vor țanganumes paravorvel. Mite hogă parc uni, gam mohiră, badiv. Gam artioc vocinciutiune, voreve harcanchi, gam batgaranchie arjani. Tu el inspes mega vorces. Sagain astvaț, ches baștpanume, efteruțiunere tacțunume martganț acchiț. Sa mite kez megavor u dgar megit, dalise park u badi unenalu iravung. Inchu es uremen paravorum kez imanalov hanterts ko pnutyuna, ko polor mekhkere, terutyunner u dgarutyunnere. Martik chkiden amena antsialit masin. Nranq ter chen haytnaperel ko dgarutyunnere. Եվ սխալները տեր չեն բացահայտվել իրենց համար։ Ինչու ես խապում նրանց, երբ ինքդ քաչ գիտես այս ամենը։ Առավել ևս, ինչու ես ինքդ քեզ խապում։ Չարաշահում ես աստուծո պաշտպանությունն ու մեղքերը տակցնելը։ Ուզում ես, որ աստված մարդկանց առջև հանի քո մտքերը, քո սկացումները և կո զսպված ծանգությունները։ Բացի այդ, ինչու ես սիմ պարկ պնդրում, որը քեզ չի ընկերակցի մահվանից հետո, ոչ էլ կքողարգի քեզ Թադաստանի օրը արտար Թադավորին առջև։ Օֆտադում է ոչ թե ըստ մարդկանց կարծիքների, նա թրագարիկը չունի, քանի որ ամեն ծածուկ բան հայտնի ու բացահայտ է իր համար։ Մարդկանց կովասանքը դեռ տանգ է քեզ համար, ուրեմն իմացիր, որ այն սուտ է, քանի որ նրանք քեզ քովում են քաղաքավարությունից դրդված, կամ քեզ խրախուսելու, կամ էլ իրենց նրբանգադությունը ցույց տալու համար։ Անկամ եթե մարդիկ անգեղծ են իրենց կովեստում, միայն արդակնից են թադում։ Ոչ մեկը չի կարող քո մտքերը գարտալ, մտադրություններդ իմանալ կամ քննել քո սիրտը։ Հիշում ես Նաբուխոդոնոսորի պատմությունը, Դանիելի 4:29-33։ Հիշում ես, թե նա ինչպես էր իրեն սին պարկ վերակրել։ Հիշում ես ինչ եղավ դրա վերջը։ Ուզում եմ, որ այս պատմությունից դաս առնես։ Գուցե նիարտայնացրեցի քեզ,
խնդրում եմ ներիր իմ թուլությունն ու ուղի խոսքը, բայց սովորաբար նիարտայնանում ես, երբ քեզ հետ անգեղձ են խոսում, առանց մույսների վեր շողոքորտելու, ինչու՞, թանկագին եղբայր, լավ է այս ոճը հավանիր, որովհետև այն քո մասին ճշմարտությունն է բացահայտում, իսկ դա իմանալու գարիկը շատ ունես, քանի որ դա կարևոր է քո փրկության համար, հիմա եկ միասին քննենք, ինչու ես ուզում մույսների առջև մեծ ու կարևոր երևնալ, գուցե տերարժեքության պարտույտի պատճառով, գուցե քեզ տերարժեք ես զգում և այն հաղթահարելու համար ցանկանում ես ամեն երբ մարդկանց կովասանքին արժանանալ, երբ քովում են քեզ, քո ես մնում, իսկ երբ քննադատում են, ադամներով պաշտպանվում ես, անգամ եթե չեն խոսում քո մասին, այդ ժամանակ էլ ուրախ չես լինում և արժեքներիդ մասին հիշելով փորձում ես նրանցից քո վեստ մուրալ, որպեսի հիանան ու քովապանեն քեզ, ճիշտ չէ՞, լավ է, որ զգում ես եղբայրս, որ գադարյալ չես, այլ մեղավոր ու դգար մեկն ես, բոլոր մարդկանցից ամենավատը, սակայն դրա բուժումը ոչ թե դգարությունդ ավելացնելն է մարդկանցից քովեստներ ընդունելով, այլ ինքդ քեզ գադարելակործելն ու գադարյալ դառնալը, ինչու ես մտահոգվում քո մասին մարդկանց ունեցած կարծիքով, ինչու ես ուզում շահել նրանց կովասանքը, ինչ է, չես մտնի Աստծո արքայությունը, մինչև մարդիկ քեզ չերաշխավորեն, իմացիր ուրեմն, որ ուրիշներից կովապանված մարդկանցից շատերը պիտի նետվեն ձումբով այրվող գրագել լիճը, ինչպես Սուրբ Գիրքն ասում է, վայ ձեզ, երբ բոլոր մարդիկ լավ խոսեն ձեր մասին, Ուգաս 6:26. Մարդկանց կովասանքը ժամանակավոր է ու անցողիկ, քանի որ հենց իրենք հրապոպոխ են, մի ժամանակ նրանք Տեր Իսուս Քրիստոսին որպես տակավոր էին ընդունում, բայց հետո ագում էին, խաչը հանիր նրան, խաչը հանիր նրան. Մարդկանց կովասանքը սուտ է, քանի որ նրանք չգիտեն ողջ ճշմարտությունը. Ահա մի հարց, որին կոդված պատասխանն ինձ հետաքրքրում է. ինչպես ես քեզ զգում, երբ քովում են քեզ? Չէ՞ որ դու գիտես քո ամոթալի տաքուն արարքները, քովեսներ լսելիս մոռանում ես այդ մեղքերդ, որոնք իմանալու դեպքում գուցե քեզ դուրս անեին, թե ձևանում ես, իբր մոռացել ես, գուցե գտնում ես, որ դրանք չպետք է խաթարեն քովեստի բարգեված ուրախությունդ, ուրեմն քեզ մտահոգում է միայն ամանի արդաքին գողմը, բարձավես ուզում ես նմանվել սպիտակեցված քերեզմանի, որը դրսից քեղեցիկ է թվում, բայց ներսից ավագանությամբ լեցուն է, միակ մտահոգությունդ երկրային կյանքն է, ոչ թե կալիքը, անգեղծ եղիր իմ սիրելի եղբայր, ինքդ քո առաջ, նախ ինքդ քեզ խոստովանիր, ապա քո խոստովանահորը թարնորեն ողբալով ու հարաչելով, այժմ դես, թե ինչ պիտի անես, երբ մարդիկ քովեն քեզ, 1. Նախ հիշիր, որ գեղձավոր մեկն ես և որ քո արդակինը դարբերվում է ներքինիցդ, անգեղձորեն ինքդ քեզ ասա, ես մեղավոր ու քարշելի մեկն եմ, երբ նստում եմ խոստովանահորս առջև, ինչ նորազրկված եմ զգում, երբ հաշվում եմ մեղքերս, ստորացած եմ զգում, նսեմ ու ցած, և տեսնում եմ իմ խղճությունը, երբ աղոտքի եմ կանգնում, աչքերս երգին բարձրացնելու անարժան եմ զգում ինձ, ինչու են ուրեմն մարդիկ ինձ քովում,
Գուցե ես երգերեսանի եմ, որ մարդկանց ներգայանում է այլ կերպ, քան գա իրականում։ Կամ գուցե թերասան եմ, հավանաբար այդպիսին է։ Երկրորդ, քիցիր, որ երբ մարդիկ քովում են քեզ, քո բաժինը երկրի վրա ստանում և գործնում ես երկնքի բարձկը։ Այսինքն գործնում ես քո բսակը մի չնչին բանի համար։ Երբ քեզ քովեն, պետք է դխրես այն բսակի համար, որը գործնելու վրա ես։ Այս սուրբ տախիձը կմակրագործի քեզ ու հոգիդ ավելի ազատ կդարձնի։ Երրորդ, երբ մարդիկ քեզ քովում են, իմացիր, որ դա գողոբուտ է։ Դու գողոբդում ես Աստծո պարկը և վերակրում ես քեզ։ Այնինչին դեր Հիսուս Քրիստոս ասում է, որպեսի դեսնեն ձեր բարիքոր ձերն ու փառավորեն ձեր հորը, որ երկնքում է, Մատթեոս 5:16։ Ուստի, երբ պարկը քեզ է վերակրվում, երկնավոր հորը վերակրվելու փոխարեն, գողոպդած ես լինում նրան, անգաղ կոդեղյակ կամ անդեղյակ լինելուց։ Ուրեմն, երբ աղոթում ես ասելով, զիքո է արքայություն և զորություն և պարկ, գշտամբիր քո անձը, որն ուզում է փառավորվել և հագարակվել Աստուծո զորությանը, քանի որ Սաղմոսն ասում է, ոչ թե մեզ, Տեր, ոչ թե մեզ, այլ քո անվանը պարկ դուր, Սաղմոս 113:1։ Չորրորդ, երբ մարդիկ քովում են քեզ, ուրացիր անցդ և նրանց ուշադրությունը բևեռիր Աստուծուն։ Առանց կեղծավորության ու համեստ ձևանալու, ասա նրանց, որ մեղավոր ու դգար մեկն ես, և Աստված է, որ արժանի է քովասանքի։ Նույն խոսքերը նաև քեզ ուղիր ու համոզվիր, թե արդյոք նորից չես փկվել հպարտությունից։ Հինգերորդ, երբ տեսնում ես, որ զրույցը դանվում է քո կովքին, փորձիր փոխել խոսակցության ընթացքը և մի ուրախացիր, այլ քոհանալով ամբողջ բադիվը վերակրիր Աստուծուն։ Երբ մարդիկ քովում են քեզ, հիշիր Սուրբ Գրքի երկու քեղեցիկ դները, որտեղ ասված է. «Ես մարդկանցից փառք չեմ առնում, և դու այժմ փառավորիր ինձ Հայր, քեզ մոտ եղող այն փառքով»։ Հովանու 5:41-17:5։ Դրանք անքիր սովորիր և մտքումդ անընդհատ կրկնիր։ Ի վերջո, քանի որ սա է այն, ինչ պիտի անես, երբ մարդիկ քեզ քովեն, ուստի հարգ է, որ նման քովասանք չփնտրես ու չխնդրես։ Այս հարցին նորից կանտրադառնանք մեկ այլ հոդվածում, եթե դերը կամենա, որ ապրենք։ «Աղոթիր ինձ համար, իմ սիրելի եղբայր, մինչև չազատագրվես քո անձից»։ Շարունակելին։